Պարոն Մոսյան, դաշնակցությունն է կազմակերպել այս միջոցառումը, խորագիրը վերադարձն է, դուք Արցախում դաշնակցության կազմում պատգամավոր էիք, ինչպես եք դուք պատկերացնում Արցախի վերադարձ, դեպի Արցախ վերադարձ? Շնորհակալություն, հարցի համար նախ ես հիմա էլ դաշնակցության կազմում պատգամավոր եմ, այդ միայն Հայաստանի որոշ պաշտոնյաների համար մենք պատգամավոր չենք, մեր ժողովուրդն է մեզ ընտրել, մենք շարունակում ենք մեր լիազորություններն ու պարտականությունները իրականացնել հնարավորության չափով։ Երկրորդը, ինչ վերաբերվում է այս կոնակատարությանը, սա առաջի տարին չէ, որ կազմակերպում է դաշնակցությունը մեր նորանկախ պատմության և Հայաստանի և Արցախի, միշտ նշել է անկախության օրը, միշտ նշել է Արցախի Հանրապետության օրը և շարունակում է նշել այնպես, որ որևէ արտարոց բան չկա։ Միայն արտարոցը դա է, որ առաջի անգամ մենք նշում ենք մեր երկրորդ հայրենիքում, Հայաստանի Հանրապետությունում, բայց մեր օկուպացված հայրենիքը, հայրենիքում հնարավորություն չունենք նշելու։ Ինչպես ենք պատկերացնում վերադարձը, մենք ասել ենք, որ մենք մեր իրավունքը, մեր ժողովրդի իրավունքը ոչ մեկին չի զիջել, թեկուզ բռնի ուժով տեղահանվել են ժողովուրդը ցեղասպանության վտանգի տակ, բայց դա չի նշանակում, որ մեր ժողովուրդը հրաժարվել է իր ինքնորոշման իրավունքից, և պետք է ասել, ինչպես ենք պատկերացնում վերադարձը, վերադարձը պատկերացնում ենք հավաքական վերադարձ, առնվազն միջազգային այնպիսի երաշխիքներով, որ ժողովուրդը հնարավոր չլինի իր բնորանից հանել։ Միջոցառումների կարևորությունը այսօր և որն է այսօր ձեր պատգամը համայնհայությանը։ Սեպտեմբերի 2-ը տոնակատարություն ասել է հիմա այնքան էլ ճիշտ չի, բայց այսօրվա պատգամը հենց օրվա խորհուրդն է, որ ես ասացի, որ մեր ժողովուրդը համաժողովրդական հանրաքվերով վճռել իր ճակատագիրը, իր ինքնորոշման իրավունքը իրացրել է, և եթե բռնի ուժով այսօր հնարավոր չէ այնտեղ ապրել, դա չի նշանակում, որ վաղը դա անհնարալ լինելու։ Օրվա խորհուրդ է դա, ձեզ շնորհակալ եմ։ Տավուշեցի եք, ուզում ենք հասկանալ, էլ այսօր բեմադրություն էր եղել այնտեղ, մենք գնահատական չեմ ուզում տալ, բայց բեմադրության նման էր։